Հայաստանի կառավարությունը սոցիալական աջակցության մոդ 20 ծրագիրը մշակել։ Արցախում եւ Հայաստանում գործող ծրագրերով արցախայցան արդեն տրամադրվել է ավելի քան 21 ու կես միլիարդ դրամի աջակցություն։ Օգնության ընդհանուր ծավալը 61 միլիարդ դրամ է։ Կառավարությունը այս շփապատ հրաապարագես ծիրախային ծրագրից 5-ի համար պետության հատկացումները՝ տվյալները փետրվարի 10-ի են։ Արցախում հաշվառում ունեցող ու տեղահանված 99323 քաղաքացու տրամադրվել է 68000 + 15000 դրամ։ Այս ծրագրի ֆինանսավորումը շուրջ 7 միլիարդ 270 միլիոն դրամ է։ Ադրբեջանի վերահսկողության տակ անցած համայնքներում հաշվառված հիմա Հայաստանում կամ Արցախում գտնվող արցախի քաղաքացիներին այդ տուվ Երեխաներին միանավակ դրամական օգնության ծրագրի համար հատկացվել է մոտ 7 միլիարդ 760 միլիոն դրամ։ Վճարման ցուցակում ներառվել է 25851 քաղաքացի։ Արցախտիների զբաղվածության խնդիրը լուծելու համար կառավարությունը 3 ամիս տևողությամբ ծրագիր է մշակել։ Գործազուրկի կարկավիճակ ունեցող արցախցին կօգտվի աշխատանքային փորձ ձեռքբերելու ծրագրից, ամսական ստանալով 100000 դրամ զուտ աշխատավարձ։ Մասնագիտությանը ցauնտացող աշխատողն էլ պետությունից 34000 դրամ կստանա։ Զբաղվածության ապահովման մյուս ցրագրի դեպքում արցախցիները կարող են մասնակցել վարչատրվող հասարակական աշխատանքներին՝ շինարարություն, բարեկարգում, կանաչապատում եւ այս դեպքում ստանալով որական 8000 դրամ ներառյալ հարկերը։ Ծրագրից օգտվելու ցանկությունը հայտնել 1600 արծացի։ Նախորդ արվա հոկտեմբերի 1-ից մինչև այս արվա փետրվարի 10-ը տրամադրվել է 238 աջակցող միջոց՝ այդ թվում պրոթեզներ, օրթեզներ, օրթեզի պրոթեզի կամ օրթոպեդիկ օշիկներ, լսողական սարքեր, անվասայլակներ։ Հայաստանի կառավարությունը 3 ծրագրով ուղիղ աջակցություն է ցույցաբերել Արցախին։ 1 միլիարդ դրամ հատկացվել է Արցախի բնակչության սեպտեմբեր, հոկտեմբեր և նոեմբեր ամիսներին սปառած գազի, էլեկտրակայանի էներգիայի ծախսերի փոխհատուցմանը։ 940 միլիոն դրամ փոխանցվել է Արցախ 2020 թվականի դեկտեմբերի կենսաթոշակի և նպաստի, իսկ 25 միլիոն դրամ Արցախ փոստի անձնակազմի աշխատավարձը վճարելու համար։